Ազգային ժողովի նախագահը օրենսդիրների հետ պաշտոնական այցով Կանադայում է։ Գոռ Սահակյանը կանադահայ համայնքին պատմել է մեր երկրի վերջին օրենսդրական փոփոխությունների մասին, ծանոթացրել ԼԻԱՏՄ անդամակցության ընթացքին։ Օրակարգում են եղել նաև Ցեղասպանության 100-րդ տարելիցի միջոցառումները։ ԱԺ նախագահը հույս է հայտնել, որ ստեղծվելիք ընդդեմ ցեղասպանությունների հանձնախումբը կնպաստի հանցագործության դեմ իրավական պայքարին։ ԱԺ նախագահը գործակցության առաջարկներով հանդիպել է Մոնրեալի քաղաքապետ Դենիս Կոդերի հետ և շնորհակալություն հայտնել 100-րդ տարելիցի միջոցառումներին միանալու համար։ Օրենսդրի ղեկավարին հատկապես տպավորել էր Երևանի քույր քաղաքում անցկացված և Ցեղասպանությունը դատապարտող բազմահազարանոց երթը։ Ծաղիկներ խոնարհելով Հայոց ցեղասպանությանը նվիրված հուշարձանին, պատվիրակությունը օրն ավարտել է հայ հոգևոր դասի հետ հանդիպումով։ Կանադայի հայոց թեմի առաջնորդարանում հայ պատգամավորները մասնակցել են պատարագի։ Գոռ Սահակյանի գլխավորած պատվիրակությունը պաշտոնական այցով Կանադայում կլինի մինչև մայիսի 28-ը։ Նազելի Գրիգորյան, Ժամը լրատվական։